Andres Iniesta-ն գիտեն բոլորը։ Փառահեղ և համեստ ֆուտբոլիստը իր կարիերայում հաղթել է գրեթե ամեն ինչ։ Իսպանացի կիսապաշտպանը ֆուտբոլի պատմության միակ խաղացողն է, ով ճանաչվել է հանդիպան լավագույն ֆուտբոլիստ 5 տարբեր խոշոր եզրափակիչներում։ Հաղթական աշխարհի առաջնության եզրափակիչ խաղի լավագույն ֆուտբոլիստ, ճանաչվել է Եվրոպայի առաջնության եզրափակիչ խաղի լավագույն ֆուտբոլիստ, ճանաչվել է նաև Եվրոպայի սուպերգավաթի, Չեմպիոնների լիգայի և Իսպանիայի գավաթի եզրափակիչ խաղի լավագույն ֆուտբոլիստ։